Քո խորհուրդներով գրաւի սրտեր, տօնդ շնորհաւոր, մեր թանկ ու արտի տէր։ Քո խորհուրդներն են լսում շատերը, թող որ չար աչքից պահի քեզ Տէրը։ Իմ տողերի մէջ գովեստի խօսքեր, միամսեակը քո տօնն է, վարդի թեր։ Մաղթանքս այն է, լինես երջանիկ, ունենաս շատ մեծ սիրով ընտանիք։ Դու մեր վարդի տէր, մեր աստուածուհի, ունկնդրում ենք քեզ, մեր գեղեցկուհի, ինձ դուր է գալիս քո պարզութիւնը, խորհուրդները ու գեղեցկութիւնը։ Դու էլ դարձար իմ սպասուած մուսան, եւ գովում եմ քեզ, ինչպես հայ գուսան, թող որ քեզ պաշտպան լինի Աստուած, քո խորհուրդներով կը դառնաս սիրուած։ Այսօր ոչ միայն իմ ծննդյան օրն է, այլ նաև իմ ճանապարհի ևս կարևոր փուլ։ Այս բլոգը պարզապես էջ չէ, սա իմ պատմությունն է, իմ փորձը, իմ աճը։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ, ով հետևում ու աջակցում է ինձ ու իմ էջին։ Այսօր ես ևս մի տարով ավելի մեծ եմ, բայց նաև մի տարով ավելի ուժեղ։ Սխալներ եմ արել, սովորել եմ, ընկել եմ ու կրկին կանգնել։ Ու եթե ինչ-որ բան հաստատ գիտեմ, դա այն է, որ ամեն բան դեռ առջևում է։ Շնորհակալ եմ, որ քայլում եք այս ճանապարհին իմ կողքով։ Այսօր իմ ծննդյան օրն է, ու ես ուզում եմ պարզապես շնորհակալություն ասեմ ձեզ։ Դուք պարզապես հետևորդներ չեք, իմ ճանապարհի մի մասն եք դուք։ Ձեր խոսքերը, աջակցությունը ու ջերմությունը ինձ ուժ են տալիս առաջ գնալու։ Թող այս տարին լինի ավելի լուսավոր, ավելի լի հաջողություններով։